Ես ուզում եմ մի քանի կետով ցույց տալ, թե իրականում քարոզարշավի, ՔՊՀ-ական քարոզարշավի շրջանակներում Նիկոլի այդ ղժղժան պիկապից հնչող հայտարարությունները իրականում ինչ են նշանակում իրենցում, ուզում եմ թարգմանել, վերծանել դա, եթե թույլ կտաք։ Ինչ է նշանակում դրանք, ում են ուղղված եւ դրանք ինչ նշանակություն ունեն հայ լսարանի վրա, հայաստանյան լսարանի վրա։ Եւ կցույց տամ հիմա մի քանի կետով, այստեղ 8 կետ առնվազն առանձնացրել եմ, ցույց կտամ 8 կետով, թե իրականում ինչու է այդպես խոսում Նիկոլ Փաշինյանը, որ նույնիսկ թվում է թե անօրինական, նու իրականում անօրինական, ոչ ադեկվատ եւ այլ եւ այլն, բայց դրանց խորքում, դրանց հիմքում շատ ադեկվատ, շատ մտածված ուղերձներ կան, մեսիջներ կան, ուղղված Ադրբեջանին եւ Թուրքիային, ուղղված Ալիևին, եւ այդ ամեն ինչի մեջ այդ կտեր կան, գիտեք, չէ՞, վերջերս բանա Ադրբեջանով վագոններով ցորեն էին բերել, ահա այդ կտերն էլ բաժանում են, ցրում են ՔՊ-ական ժողովրդին, ՔՊ-ի համակիրներին, նիկոլականներին։ Ես հատկապես այս խոսքս ուզում եմ ուղղեմ, կներեք երկար նախաբանի համար, ուզում եմ ուղղեմ այն ուսուցչուհիներին, ովքեր դպրոցներից գնում են Նիկոլի հանրահավաքներին աշխատանքի ժամերին, այն աշակերտների ծնողներին, այն աշակերտների, որոնց էլի տանում են քարոզարշավի, թեև քարոզարշավը չպետք է երեխեքից պիտի հեռու լինի եւ աշակերտներից պիտի հեռու լինի ըստ օրենքի, ըստ բարոյականության։ Այն երեխեքին այդ ամենի մեջ պետք չի խառնել, հա։ Այն զինվորականներին, ոստիկաններին, ովքեր ամեն իրանց հերթապահության համար ըստ օդում կախված լուրերի տասնյակ հազարավոր դրամներ պրեմիա են ստանում, այն ԱԱԾ-ի աշխատակիցներին, ազգային անվտանգության ծառայության այն աշխատակիցներին, ում էլի անպայման խրախուսելու են, այն 3 միլիոն դոլար, եթե չեմ սխալվում, որ ԱԱԾ-ին տրամադրել են, որ ավելի լավ գաղտնալսեն, ավելի լավ ուրեմն հետապնդեն, ավելի լավ բացահայտեն Նիկոլի քաղաքական հակառակորդներին։ Ես բոլորի դա ուղղված ժողովուրդ սա։ Մի պուճուր, այսպես թույլ դավադրապաշտություն կարող եք սրանում զգալ, բայց ընդունեք որպես տրամաբանական բացատրություն այն ամենին, ինչ ես վերջերս Նիկոլը անում է, եւ սկսենք Արթուր Օսիպյանի կալանավորումից։ Արթուր Օսիպյանին դատարանը 2 ամսով կալանավորման որոշում է կայացրել։ Դա ինչ է նշանակում։ Արթուր Օսիպյանն ինչ էր արել։ Նիկոլ Փաշինյանին ընդամենը հարցեր էր տվել եւ Նիկոլ Փաշինյանի կողմից խիստ վիրավորական բղավոցի եւ բացականչությունների այսպես զոհը դարձավ, այս դեպքում էլ արդեն նույնիսկ օրենքով կալանավորեցին, որ մարդը ընդամենը լինելով արցախցի, չլինելով նախկին, չլինելով նախկիններից եւ ոչ մեկի հետ ասոցիացված, չլինելով ռուսամետ, երևի թե միակ քաղաքական ուժի ներկայացուցիչն ա եղել, ով հենց Արցախում ռուսների նկատմամբ խիստ քննադատական արտահայտվել եւ հնչեցրել է արևմտամետ թեզեր։ Ահա Արթուրին ձերբակալեցին սկզբում, հետո կալանավորեցին։ Ժողովուրդ ջան, Արթուրի հարազատներ ջան, ես ձեր ցավը տանեմ, Արթուրի ընկերներ։ Սա Ալիևին, այն որ ասում են, մեր սեղանից ձեր սեղանը, Նիկոլենց սեղանից Ալիևին սեղանին պատիվ են տալիս, որտես, այսինքն մեսիջ է, այսինքն մի մեսիջ, մի ուղերձ, որով Նիկոլը Ալիևին ասում է, տես, ես ինչպես եմ վարվում Ղարաբաղի հարցը բզբզողներին, իրավականության դրույթները վերհանողներին, միջազգային իրավունքից խոսողներին, փաստաթղթային բազան քննադատության ենթարկողներին։ Սա Նիկոլ Փաշինյանի վերաբերմունքն է հայ ժողովրդի նկատմամբ ի շահ եւ ի բարեհաճություն Ալիևի, Ադրբեջանի նախագահ Ալիևի։ Ահա մեսիջը դա է։ Մեզ այն կուտն են տալի, թե ինչու չեք զոհվել։ Փոխանակ պատասխանեն, թե ինչու են 5000 հոգի զոհվել, եթե Ղարաբաղը 96 թվականից սկսած այլևս Ադրբեջան էր։ Փոխանակ բացատրեն, թե ինչու են 20 թվականին 5000 հոգի զոհվել, մի հատ էլ մուննաթ են գալի, թե ինչու չեն զոհվել ավելին։ Սա առաջի մեսիջը, որ Նիկոլը հաղորդ, այնպես որ գոհ եղեք, որ Բաքու չի ուղարկում Արթուր Օսիպյանին, Բաքվում դատեն։ Այսքանով արդեն գոհ եղեք։ Այսքանով արդեն թող բավարարված լինեն Արտուրի հարազատները, ընկերները, մենք, հանրությունը, թող այսքանով բավարարվեն։ Կարար ավելի վատ աներ, կարար ուպակովկա աներ Արտուրին, մի հատ սենց վանդակի մեջ ուղարկեր Բաքու, հա? Կարար տես լիներ, փոխանակման դներ։ Չգիտեմ ում հետ ասեմ փոխանակման, այնտեղ արդեն ով մնացել է, երևի թե էլի կան գերիներ, ոչ քաղաքական։ Երևի այնտեղ ոչ քաղաքական գերիներ եթե մնացել են, իրանց հետ կարող են նույնիսկ փոխանակման դնել, այն ոնց որ էլի էլ բեթարից ազատի Աստված, հա։ Սա առաջի կետը, որ ուրեմն վերջին օրերին Նիկոլը որպես մեսիջ ուղարկել է Ալիևին եւ որպես Ադրբեջանից եկած վագոններով եկած այդ ցորենի կուտ բաժանում է Հայաստանին։ Երկրորդը ցեմենտի գործարանի հետ կապված Ծառուկյանի։ Ցեմենտի գործարանի հետ կապված, որպեսզի պատկերացնենք, իհարկե դա բազմաբաղադրիչ քայլ է, համ Ծառուկյանին են նեղացնում, համ որոշակի իրանց մեջ հաշիվներ են պարզում, դա ճնշման գործիք է, որտեղ վաղուց կարող էին ցեմենտի գործարանի հարցը լուծել, ավելին, Պարսկաստանից էժան ցեմենտ էր գալի, բայց արհեստականորեն ցեմենտի գործարանը Պարսկաստանից եկած ցորենի վրա մաքսատուրքեր էին դնում արհեստականորեն, որ ցեմենտի գործարանը աշխատի, իբրև թե 400 աշխատատեղ է դա իրանից ենթադրում, ոնց կարան այդ ցեմենտի գործարանի աշխատանքը կասեցնեն, դա ռազմավարական նշանակություն ունի։ Մի խոսքով, այդ պարսկական ցեմենտը, որը կարող գար ամբողջ Հայաստանում դառնար էժան շինարարություն, մաքսատուրքի տակ, մի խոսքով, թույլ չէին տալի, որ մեծ մասշտաբների հասնի։ Գալիս է պարսկական ցեմենտ, բայց ոչ մեծ մասշտաբների։ Լավ, էսի առանձին թեմա է։ Հիմա ի՞նչ է ցեմենտի գործարանի մեսիջը։ Դուք գիտեք, որ Արամ Սարգսյանի, Վազգեն Սարգսյանի եղբայր, Արամ Սարգսյանի փեսան, այ անունը չեմ հիշում, Երասխում մետաղաձուլարան էին դնում, որպեսզի արմատուրա բան արտադրեին, հա։ Հետո թուրքերը կրակում էին այդ ուղղությամբ, խանգարում էին շինարարությանը։ Էսի Նիկոլի ինքնիշխան Հայաստանն է, էլի, ինքնիշխան Հայաստանում, Հայաստանի տարածքում մարդիկ գործարան էին սարքում։ Ամերիկայի դրոշն էին դրել, Ամերիկայից ներդրող էին բերել եւ այլ եւ այլն, բայց մեկը թուրքերը կրակում էին։ Էս Խուրշուդյանենց սիրելի եվրադիտորդներն էին գնում ասում, այ մարդ հերիք ա, դուք կրակում եք, չի կարելի, բայց այդ եվրադիտորդների շան տեղ դնող չկար, կրակում էին ու կրակում էին։ Ստիպված այդ մետաղաձուլարանը Երասխից հանեցին եւ տեղափոխեցին։ Այսինքն Ադրբեջանին դուր չի գալի, ինչ էին ասում, ասում էին մեր սահմանին մոտիկ էկոլոգիական խնդիրներ առաջացնելու է ձեր գործարանը, մեր սահմանին մոտիկ չպիտի դնեք։ Սա է Նիկոլի ինքնիշխան Հայաստանը, սենց է անկախություն ապահովում։ Ասում են չպետք է լինի ու վերջ։ Հիմա ցեմենտի գործարանը նման կարգավիճակ ունեցող գործարանը, որը ես արհեստական բանականությանը այդ հարցը տվեցի, դուք էլ կարող եք ձեր հերթին ստուգել, Արարատի ցեմենտի մասին ասում էի, թե քանի կիլոմետր շառավղող է, նրա վտանգը ինչպիսին է, որովհետև մենք էլ Վեդիում այդ ցեմենտի գործարանի փոշու ազդեցության տակ ենք, մեզ մոտ էլ քաղցկեղը բավականին մեծ տարածվածություն ունի, բայց ես չեմ կարող ասեմ, որ դա հենց ցեմենտի գործարանի պատճառով է, բայց կարամ ասեմ, որ մի խոսքով վիճակը այնքան էլ բարվոք չի մեր շրջանում, հա, Արարատի շրջանում։ Եվ հարց տվեցի արհեստական բանականությանը, թե այս ցեմենտի գործարանի վտանգը ինչպիսին է եւ քանի կիլոմետր շառավղող։ Արհեստական բանականությունը պատասխանում է, որ քամիների ուղղությունից, ուժգնությունից, այդ տերիտորիայի ռելիեֆից իհարկե կախված է, բայց միջինում մեծ վտանգ, մեծ ռիսկայնություն կա 5 կիլոմետր շառավղող, 5 կիլոմետրի տակ ընկնում է Արարատ քաղաքը, ընկնում է Արարատ գյուղը, Դավալուն այսպես ասած, եւ այդ Արարատի շրջանի Արարատ քաղաքին մոտակա գյուղերը, հա, մինչեւ Վեդի։ Միջին ազդեցության վտանգ է ներկայացնում ցեմենտի գործարանը 5-ից 15 կիլոմետր շառավղվող։ Ստեղ միջին է, ստեղ արդեն ստույգ Վեդին ներառվում է, ընկնում է եւ ցածր վտանգ է ներկայացնում արդեն 15 կիլոմետրից մինչև 30-ից ավել կիլոմետր շառավղով, արդեն ցածր։ Սա կախված է այդ ցեմենտի փոշու, այդ, այսինքն այդ արտադրանք, արտաթորված, արտանետված, ուրեմն փոշու հատիկների ծանրությունից եւ չափերից, հա, եւ այդ նյութերի ինչքան հնարավոր է իրանք հեռու կտարածվեն։ Հիմա այդ միջին ռիսկայնությունը 5-ից 15 կիլոմետր գալի հասնում է Երասխի սահման, Հայաստան-Ադրբեջան սահման։ Այսինքն 15 կիլոմետրից այն կողմ արդեն ցեմենտի գործարանից 15 կիլոմետր այն կողմ արդեն գտնվում է Նախիջևանը։ Ահա թե ինչու տրամաբանական բացատրություն, որ ցեմենտի գործարանը կարա ազդի էկոլոգիապես, նաև Նախիջևանի այն հատվածների վրա, որոնք սահմանակից են Երասխի կողմից սահմանակից են Հայաստանի Հանրապետությանը։ Եվ չի բացառվում, որ մի հատ էլի, այսպես ասած, մեր սեղանից ձեր սեղան, Նիկոլենց սեղանից Ադրբեջանի սեղան, Ալիևենց սեղան, պատիվ է անում, տես, ասում ես, ցեմենտի գործարանի հարցն եմ լուծում, որտեղ հնարավոր է դա էլ այնտեղ քննարկված լինի, կուլիսային բանակցություններում որպես այսպես արգումենտ ներկայացված լինի, որ դուք մեզ խանգարում եք, էս, էս, էս։ Այնպես որ ցեմենտի գործարանն էլ տեղավորվում է այս սցենարի մեջ։ Երրորդ փաստը, որ Նիկոլը ուրեմն Ադրբեջանին է պատիվ տալի եւ Ալիևի համար է ուրեմն մեսիջներ ուղարկում, դա այն արտահայտությունն է, որ Հայաստանում 90% հայեր երբեք չեն ապրել։ Ու տեսեք, այս 90% թիվը, նու ես կարամ խոսքից մեջ չհիշեմ, ասեմ 90%-ից ավել։ Կարա տենց բան լինի։ Բայց Նիկոլ Փաշինյանը, որ 300 000 ադրբեջանցիների խոսույթի բազմաթիվ անգամ անդրադարձել է, այդ հարցերով ինքը բազմիցս զբաղվել է, գիտի, որ 90%, նախ 90% չի, 99% է հայությունը Հայաստանում, 99%-ը։ Եվ երբ որ երկրի ղեկավարը ասում է 90%, այն 10%-ն ովքեր են։ Բա այն 9%-ն ինչ եղավ։ Այ այդ 9%-ը, հարգելի ժողովուրդ ջան, այն Ադրբեջանի ասած 300 000 փախստականներն են, որոնք պիտի վերադառնան։ Կարամ ես սենց մտածեմ, տրամաբանական ասա, թե չէ։ Հա, ես չեմ ասում մտել եմ Նիկոլի գլխի մեջ, բայց ես ասում եմ, այդ գժականի մեջ կա ու հստակ, շատ տրամաբանված մեսիջ, որ նա արդեն հռչակում է, հայտարարում է, որ Հայաստանում հաշվարկը տանում է այնպես, որ նրանք էլ են հանդիսանում Հայաստանում փայատեր ժողովրդագրական հաշվարկների մաս, եւ ասելով 90%, կրճատելով 99%-ը դարձնելով 90%, ուրեմն այդ 300 հազարին նկատի ունի, ինչը էլի մեսիջ է, ուղերձ է Ալիևին, որ հանգիստ եղի, մենք ես քո ամբողջ ասածները կանեմ, ժողովրդին էլ նախապես է ներկայացնում, որ հետո ասեն, ես ինչ ես անում, ասի, բա ես չէի ասել 90%։ Հետո կամ ասի, ես չէի ասել ցեմենտի գործարանը սենց, հետո ասի, բա ես սենց չէի ասել, սա տեսեք։ Մյուս խոսքը այդ պիկապի վրայից հայտարարած, որ վերջին 1000 տարվա ընթացքում այստեղ մենք հայկական պետություն չենք ունեցել։ Սրան արդեն իմ կողմից շատ հարգված բլոգերներ, մասնագետներ, վերլուծաբաններ անդրադարձել են, բայց սա նույնպես ադրբեջանական նարրատիվ է, որ այստեղ Հայաստան չի եղել, մի հատ հանգստացեք, բա ինչ ա եղել։ Եղել է Օսմանյան կայսրություն, եղել է իրանական, պարսկական կայսրություն, եղել է ռուսական կայսրություն, դրանից առաջ եղել են օսմանները, դե օսմանները ասացիք, դրանից առաջ եղել են, չգիտեմ, թուրքմենները, մոնղոլները, սելջուկները եւ 1000 տարի, այո, այս տարածաշրջանում եղել են կայսրություններ, թե ամբողջ աշխարհում եղել են կայսրություններ։ Ամբողջ աշխարհում չեն եղել ազգային պետություններ այնպիսին, ինչպիսին հիմա կան։ Ազգային պետությունները վերջին 200 տարվա իրողություն են։ Մինչ այդ աշխարհը բաժանված ա եղել կայսրությունների միջև։ Այնպես որ այդպես նորություն չի էլի, որ աշխարհում ընդհանրապես, հա, չեն եղել ազգային պետություններ վերջի 1000 տարում։ Նույնիսկ վերջին մի քանի հազար տարում։ Հիմա, այստեղ ի՞նչն է հետաքրքիր, որ էս էլ ադրբեջանական նարրատիվ է, որ մենք ահա եկել ենք ստեղ, մերը չէր, մենք ստեղ սենց տնես մեծամասնություն չէինք, բայց եկանք նստանք։ Ես այս թեման ուզում եմ ուղղակի հակառուսներին ներկայացնեմ։ Ես ռուսամետ չեմ, լսեք, ես անկախական եմ։ Ես իրոք անկախական եմ։ Ու ես հասկանում եմ, որ Ռուսաստանից կան ռիսկեր, ճիշտ այնպես, ինչպես Արևմուտքից եւ Եվրոպայից կան ռիսկեր, որ ամեն մեկը իր շահի համար, իր առևտրի համար է անում, ինչ անում։ Ոչ ոք մեր մուֆտջի ազգի սիրուն աչքերի համար չի անում։ Քանի որ մենք հոգով մուֆտջի ենք, հոգով սրտով մուֆտջի ենք, մենք սիրում ենք հավատալ այն մտքին, որ ինչ որ մեկը մեր սիրուն աչքերի համար գալիս է մեր համար լավ անում, օրինակ ֆրանսիացին մեր սիրուն աչքերի համար գալիս է մեր համար լավ անում։ Դա հոգով մուֆտջու երազանք է, որը շատ արագ վերածվում երազախաբության։ Կիլիկիայում եղել է Ֆրանսիան։ Այդ լավությունն արել է սև սիրուն աչքերի համար։ Արդյունքում ցեղասպանություն, հետո տարան Մարսելում բանում, այտենց տեղավորեցին հայերին, պրծավ։ Ոչ հայ մնաց Կիլիկիայում, ոչ Հայաստան դառավ, ոչ էլ անկախություն եղավ։ Էդի մի մոռացեք, ասենք, եթե Արևմտյան Հայաստանում ռուսներն են այդ նույն փորձանքը բերել մեր գլխին, Արևմուտքն էլ այդ համանման այդ փորձանքը բերել են բաների գլխին, Կիլիկիայի հայության գլխին։ Թեև այստեղ էլ Արևմուտքը արդեն 18 թվականից սկսած Արևմուտքը իր սև գործն արել է, այսինքն բզբզը թռել է։ Կարճ ասած, լավ, դրա մասին պատմաբանները ինձնից լավ կասեն, ես կարամ որոշակի անճշտություններ ասեմ, բայց մի բանում ես չեմ սխալվում։ Մենք հույս ունենք, որ ինչ որ մեկը ձրի հենց այնց, որովհետև ինքը վեհ արժեքների տեր է, որովհետև էս այն է, գալու է ու մեզ լավություն անի։ Ինչի՞ որովհետև մենք մուֆտջի ենք հոգով։ Իսկ եթե Մանասյան Հայկը, այսինքն ես, էսի կոխում եմ ձեր աչքը, ասում են ռուսամետ է։ Ռուսամետ չի, ընկեր, ուղղակի անկախական է։ Ձեռի հետ է մուֆտջի չի, իր ճակատի քրտինքով ձեռք ա բերել այն ամեն ինչ, ինչ ունի, եւ Հայաստանի ապագան էլ պատկերացնում է, որ ոռահան ելնելով Հայաստանը ապագա է ձեռք բերելու, երկիր է կառուցելու։ Ուրիշ ձև չկա, ուրիշ ճանապարհ չեմ գտնում ես։ Չի կարա ժողովուրդը նստի, հով, լռվի, գան դրսից իր համար գրանտներ տան, որ ինքը ստեղ մարդավարի ապրի։ Այդ գրանտներն որ տալիս են, ուրեմն մեկի երկու տեղից տանում են։ Թե ինչ են տանում, էդի արդեն ձեր խելքի բանը չի, կամ կարա ձեր խելքի բանը դառնա, եթե ես խոսեմ մի քիչ ավելի երկար դրա ժամանակը։ Չէ, կա։ Ահա, թե շեղվեցինք։ Ահա, երբ որ ասում է 1000 տարի ստեղ պետություն չի եղել, ես պարբերական հիվանդության աշխարհագրությունը ներկայացրել եմ, թե ընդհանրապես ստեղ ինչ ա եղել եւ ինչքան հայություն ա եղել եւ գենետիկորեն հայկական լեռնաշխարհում այս պահին հայկական ծագման կամ հայկական էթնիկություն կամ հայկական գենոֆոնդ ունեցող ինչքան մարդ է ապրում, էդի կարաք նայեք հայկական պարբերական հիվանդության աշխարհագրությունը YouTube-ում, այսքան երկար վերնագրով կա հայկական պարբերական հիվանդության աշխարհագրությունը։ Նայեք, կտեսնեք։ Հա, ինչ էի ուզում ասել։ Ուզում էի մի բան ասել այլ հակառուսներին։ Ուրեմն Բագրատունիներից հետո, հələ լսեք։ Եկել են սելջուկները։ Մենք տենց էլ պետականություն ձեռք չբերեցինք։ Եկել են մոնղոլները, թուրքմենները, հետո պարսիկները, օսմանները։ Մենք տենց էլ պետականություն, հետո եկան ռուսները, ուշադիր, եկան ռուսները։ Ու մենք 100 տարի ռուսները ստեղ էին, 100 տարին չլրացած մենք պետականություն ձեռք բերեցինք։ Չեմ ասում, ես նրանք տվել են, նվիրել են, բայց պետք համեմատություն արեք։ Ու մենք ձեռք բերեցինք հենց ռուսական կայսրության տիրույթում։ Բան չի Օսմանյան կայսրության տիրույթում չձեռք բերեցինք։ Բա Օսմանյան կայսրության տիրույթում լեն ու բոլ այդքան նստած էինք, Վիլսոնով, բանով, ամերիկացիներով, սաղով եկան մեր օգտին էին, այ մարդ։ Անգլիացիներն էլ են մեր օգտին, ամերիկացիներն էլ, ֆրանսիացիներն էլ, սաղ մեր օգտին էին։ Բա խի Օսմանյան կայսրության տարածքում մենք պետականություն ձեռք չբերեցինք։ Հա՞։ Հենց թարսի պես ռուսական կայսրության տարածքում ձեռք բերեցինք։ Թե Օսմանյան կայսրությունը ավելի կայուն էր տենց կանգնած էր, քան թե ռուսականը։ Առաջին համաշխարհայինում պարտված կայսրություն։ Բա խի ընդ է ձեռք չբերեցինք։ Մտածեք էլի, փաստ է։ Ռուսի գովքը չեմ անում, փաստ է, այ մարդ, իրականություն ա, եղել է։ Բա խի պարսկական կայսրությունում չձեռք բերեցինք մեր ինքնիշխանությունն ու անկախությունը, թեև այդ ժամանակ արդեն էականորեն դատարկել էին։ Մի հատ էլ այնտեղ ինչ որ ինքնավարություն ձեռք բերեինք էլի, քիչ հայ կար Պարսկաստանում։ Մի հատ ինքնավարություն էլ այնտեղ ձեռք բերեինք, այ մարդ։ Չեք մտածում այս մասին։ Սա էլ էլի ադրբեջանական քարոզչամեքենայի թեզերն են, որը Նիկոլ Փաշինյանը շատ կուտը կտի ձևով, կտի տեսքով փաթեթավորված ուղարկում է հայ հանրությանը, նիկոլականներ, գլխներիդ գալիքը չեք պատկերացնում ինչա լինելու։ Հինգերորդ կետը՝ անկլավների հարցը Google Map-ի վրա, Google քարտեզի վրա անկլավներում ի հայտ է եկել Ադրբեջան, Հայաստան, Google-ը այլևս դրել է, որ այդ անկլավները Ադրբեջան են։ Նիկոլ Փաշինյանը պաշտոնապես հայտարարել է, որ Արծվաշենը, որ հայկական անկլավ է Ադրբեջանի տարածքում, դա թղթերով ապացուցելի է, սակայն իրավական հիմքեր չկան խոսելու այն մասին, եւ ադրբեջանցիները մինչեւ այդ օրը, որ այս հայտարարությունը արել է, չեն ներկայացրել որևիցե փաստաթուղթ, որ իրանք Հայաստանի տարածքում ունեն անկլավներ։ Այսինքն քարտեզի վրա նկարած են եղել սիրուն-սիրուն, բայց այդպիսի անկլավներ չեն եղել, որովհետեւ դրանք Հայաստանի տարածքում արհեստականորեն ձևավորված անասնապահ ժողովրդի եւ Ադրբեջանի սիրտը շահելու համար ուղղակի դեկորատիվ քարտեզի վրա եղել է, բայց իրավական հիմքերը դրա չկան, բացակայում են։ Հիմա հանկարծ պարզվում է, որ Google-ը սկսել է դրանք ճանաչել Ադրբեջան, դա նշանակում է Հայաստանը համաձայնվել է, հայկական կողմը, որտեղ կարող ասի Google-ին էս ինչ ես գրել, էս ինչ ես գրել, բայց գրել են մարդիկ եւ դա ճանաչում են Ադրբեջան։ Սա եւս մեսիջ ձեզ, հարգելի ժողովուրդ, կուտ, որ վաղը ասեն, բա այս ինչ ես անում, ասի, բա ես չէի ասում, բա քարոզարշավի ժամանակ չէր, որ այդ աղմուկը բարձրացավ, շատերը անդրադարձան, որ անկլավները դառել են Ադրբեջան։ Արդեն Ադրբեջանը։ Հիմա դուք Հայաստանով որ գնում եք Սյունիք, դուք գնում եք Ադրբեջանը, բայց չգիտեք, որ Վրաստան եք գնում Իջևանի կողմերով, դուք գնում եք Ադրբեջանի տարածքով, բայց չգիտեք։ Հեսա սահմանային պոստ էլ կդնեն, այն մյուսն էլ կանեն, այն մյուսն էլ կանեն, ու կասի, բա ժողովուրդ ջան։ Ճիշտ է, մի շարք, մի ֆանատիկորեն Նիկոլին հավատացող մարդկանց սա բան չի փոխում։ Հա? Ռուսաստանից է անկախացնում, սա Երևանից է անկախացնում։ Դուք տեսեք կախվածության տակ ումից է գցում։ Այսինքն ձեզ կայֆ է տալի, որ Ռուսաստանից կախվածությունը փոքրանում է, Ադրբեջանից ահռելի մեծանում է, այս այդ կետին կգանք։ Մի խոսքով սա էլ էլի մի հարց, մի կետ, որով Նիկոլը պրոադրբեջանական։ Ավելին գիտեք, եթե ասեմ Նիկոլը գերի է, մտածում եմ էլի այդ տեսանկյունից, ո գերի է էլի այս մարդը։ Գերի է անգե ադրբեջանցիներին։ Ուստեղ մի հատ sense բան կա, այս գերության հետ կապված։ Տեսեք Նիկոլ Փաշինյանը, իհարկե Նիկոլ Փաշինյանի ընտանիքին Աստված երկու ձեռով պահի, առողջություն, երջանկություն իրանց։ Հա, ես ընդհանրապես ընտանիքներին մի քիչ եկեք մեր հետ հայկական արժեքայինը պահպանենք, անկախ նրանից ում մասին է խոսքը, ընտանիքը դա սրբություն է։ Ոչ միայն այդ մարդու համար, այլև մեզ բոլորիս համար ընտանիքը որպես հասկացություն, որպես ինստիտուտ սրբություն է։ Էսի քննարկման չենք ընդհանրում։ Երբ որ ինքը ասում է Աշոտի մասին, որ Աշոտի կողքը ընկերը մահացել է, ինքը չի մահացել։ Նիկոլ Փաշինյան կարող է մեսիջ էին ուղարկում, որ տես քո տղու հետ է նույն բանը կլինի։ Այսինքն կարող է դու գերի ես, ինչ որ սպառնալիքների տակ։ Հələ մտածի այս մասին։ Այսինքն ոչ թե մեր աչքը մտցրա, մենք հասկանում ենք, որ քո ընտանիքը այնտեղ թիկնապահներով շրջապատված է եղել, շարքային զինվորի պես չի կռվել։ Դա մենք հասկանում ենք, էդի սաղն են հասկանում։ Ավելին մենք հասկանում ենք, որ ընտանիքը ուղարկել ռազմաճակատ, դա պուբլիկայի վրա աշխատող պոպուլիզմ էր։ Դա պոպուլիզմ էր։ Այդպես չի, որ դա հայրենիքի համար էր, որոշակի մասսաների ոգևորելու համար էր, կոպիտ ասած։ Հա, էդի պոպուլիզմ էր։ Այդ սաղս էլ հասկանում ենք։ Բայց եթե այդ պոպուլիզմի, այդ բեմականացման տակ իսկականից նման հարված ա եղել, կարող է այդ հարվածով Ադրբեջանը քեզ զգուշացրել, որ նայի, հա, հաջորդը քո ընտանիքի անդամն ա լինելու։ Ու դառել է զալոժնիկ, սաղարգին էլ, ազգին էլ սարքել է զալոժնիկ, որտեղ այն խոսույթը, որ դու ներկայացնում ես, դա գերիներն են ներկայացնում, երբ որ զենքը ճակատին դրած է։ Մեր գերիները մենք այդ տեսանյութերով տեսել ենք, որ ասում են Ղարաբաղը Ադրբեջանը։ Էդի գերիներն են ասում տեսանյութերից։ Դուք հիմա Եթերով բաց ասում, կարող է ձեր հետ կապված էլ։ Ի դեպ, Ամերիկայում տենց բան կա, եւ ոչ միայն Ամերիկայում, եթե նախագահը, ղեկավարը գերիանգ է, նա չի կարող այլևս ղեկավարի, նա այլևս ազդեցության տակ է, կամ եթե նրա ընտանիքի անդամներին են սպառնում, նա այլևս չի կարող ղեկավարի, որովհետեւ նա արդեն խոցելի է եւ ավտոմատ պաշտոնը անցնում է մյուս, այսպես ըստ կարգի ում որ հասնում է հաջորդ իշխանավորին, ավտոմատ կերպով։ Հիմա դու հոգեպես այդ ամեն ինչը թողենք, դու քո կարգավիճակով թաքուն կարող է գերի ես, հələ մտածի ես մասին։ Հիմա մյուս հարցը, որ ասում է շքերթի, այս ռազմական շքերթը, որ պատրաստվում է, ուրեմն այսպիսի բան է ասվել, այսպիսի հայտարարություն արվել, որ այդ ռազմական շքերթից հետո այդ սպառազինությունը, որ բերելու են ժողովրդին ցույց տան, բան, չէ, թողնելու են Երևանում։ Թողնելու են Երևանում, որպեսզի մենք տեսնենք, որ այդ շքերթի ամբողջ սպառազինությունը ինչքան մեծ գործ է արել Նիկոլը մեր երկրի բանակի համար։ Կապիկություն։ Բայց հիմա ուշադրություն դարձրեք։ Մարդիկ կային, որոնք ասացին, այսպիսի մեկնաբանություն տեսան, որ քանի որ վախենում է, որ կարա հեղափոխություն լինի ընտրություններից հետո, միանգամից ռազմական տեխնիկան, որպեսզի քաղաք չմտցնի, ասեն զորքը մտցրել է քաղաք, արդեն ռազմական տեխնիկան թողում է քաղաքում, որպեսզի կասեցնի հնարավոր հեղափոխական զարգացումները հետընտրական շրջանում։ Այսպիսի վերլուծություն կար։ Ես ուրիշ մի վերլուծություն կասեմ, իսկ իմ կարծիքով սա մեսիջ է էլի Ադրբեջանին։ Ինչ է ասում Ադրբեջանին։ Ասում է, տես, ես դիրքերից, ես իրենց տեղակայման վայրերից հավաքում եմ այն մի քանի հնդկական գաուբիցան, այն մի քանի ռազմական տեխնիկան, որ Հայաստանը ունի, բերում եմ Երևան եւ տես, էլ սահմաններս բաց, վստահված են քո բարեհաճությանը։ Ռազմական տեխնիկան բերել Երևան եւ թողնել Երևանում նշանակում է Ալիևին ուղերձ, որ ես հետ եմ քաշում սպառազինությունս սահմաններից եւ նրանց տեղակայման վայրերից, եւ նրանք այլևս գտնվում են Երևանում, եւ նրանք այլևս չեն կարող սպառնալ Ադրբեջանին, եթե նույնիսկ կարող էին, էլի, յաման-յաման կարող էին։ Ու մենք գիտենք, հա, նես չի որ տենց վագոններով զենք ա եկել, մի քանի նմուշ։ Հեսա հրապարակում ինչ տենակ այդ է։ Ինչ տենակ հրապարակում այդ է եկել։ Առանձին չքննարկեմ։ Էդ էլ բերում դնում է քաղաքում։ Ալիևին ցույց տալով, որ հանգիստ տեղի, ազատ տեղի, մենք մայիսի 28-ին, մեր հանրապետության ստեղծման օրը, զորքերը, սպառազինությունը հետ ենք քաշում։ Հանձնվում ենք, հանձնվում ենք։ 45 թվականի հաղթանակից հետո տեսել եք Կարմիր հրապարակում Մոսկվայում ոնց էին բերում այդ գերմանական դրոշները, զինանշանները, խորհրդանշանները, այսպես բերում եւ շպրտում, այսպես որպես թափոն, հա, որպես զիբիլ։ Տեսել եք, չէ՞, պարադի ժամանակ հատկապես իմ սերունդը, ավագ սերունդը դա կհիշի, տեսած կլինի, հա, այդ տեսանյութերը, ժապավենները։ Հիմա սա էլ այդպես էլի բերում է սպառազինությունը սահմաններից, տեղակայման վայրերից, բերում թափում է հրապարակում, հանձնվում ենք։ Սա եւս մեսիջ է, ժողովուրդ ջան։ Իսկ ձեզ կուտ են տալի, թե իբր թե Պապիկյանը ոնց որ ասեց, բանը, մեր թաքուն, թաքուն, թաքցրած մինչեւ հիմա ցույց տվածն ենք, ցույց տալիս։ Ուրիշ հարց, ուրեմն գազի թեման, այս Ռուսաստանի հետ հարաբերությունները բզբզելը, որի արդյունքում ենթադրվում է, որ Ռուսաստանը ինչ անելու, փակելու է Լարսը, թույլ չի տալու, որպեսզի գյուղմթերքը եւ այլ եւ այլն, կոնյակը, մյուսը, մյուսը մտնի Ռուսաստան եւ թանկացնելու է գազը։ Հիմա հարց։ Լավ, այսքանը արեց։ Ինչ ենք անելու մենք։ Հայաստանը ինչ է անելու։ Ռուսաստանը ջղայնացավ, փակեց։ Որտեղից է Հայաստանը գազ բերելու։ Քուվեյթից։ Հա։ Ո Քուվեյթից են գազ բերելու։ Չուչ։ Ճիշտ։ Պարսկաստանից, Իրանից։ Իրանը սանկցիաների տակ է։ Իրանից առանց էլ բերում ենք, բայց սանկցիաների տակ է Իրանը։ Այսինքն Իրանից, Իրանի հետ մեծ էներգետիկ համագործակցություն այս 30 տարուց ավել եղել է լուրջ պրոբլեմի տակ, որոշ չափով իհարկե թույլ են տվել, այսինքն արևմուտքը, հա, թույլ է տվել, որպեսզի բերենք գազը, սարքենք, հոսանք, ուղարկենք Պարսկաստան, Ռուսաստանն էլ որոշ չափով թույլ է տվել այդ ամեն ինչը, բայց սանկցիաների տակ է Պարսկաստանը։ Կարող է Ադրբեջանից պիտի այդ գազը բերենք։ Այնտեղ Վրաստանի տարածքում գծերը մի թեթև փոխեն ու ադրբեջանական գազը գա Հայաստան։ Կարող է։ Կարող է ադրբեջանական բենզինն ու նավթը պիտի ծախենք։ Պարսկաստանին զուգահեռ, այսինքն Պարսկաստանից մենք չենք կարող մեծ ծավալներ բերել, որովհետև սանկցիաների տակ է Պարսկաստանը։ Մանավանդ Նիկոլենց իշխանությունը, որ Պարսկաստանի հետ հնարավորինս այսպես նեյտրալ եւ չեզոք, այսպես հեռու, ավելի դիստանցավորված քաղաքականություն է վարում, հա, Մի ուրիշ իշխանություն լիներ, ես լինեի, կարող ասեի, սաղի թերն էլ անիծած, սենց ենք ուզում, մեզ սենց ա պետք, տեղավորվեք։ Կարող է, հիմնավորեիր, բացատրեիր։ Բայց Նիկոլի իշխանությունը դա չի անելու։ Ինչ անելու։ Նիկոլի իշխանությունը Պարսկաստանի հետ չի։ Գնալու է ասի Ադրբեջան ջան, գազ ա պետք։ Արդյունքում այն, որ մենք միակողմանի կախվածություն ունենք Ռուսաստանից, այդ կախվածությունը տեղափոխում ենք դեպի Ադրբեջան։ Պուտինից եղած կախվածությունը դառնում է Ալիևից եղած կախվածություն։ Սա պատիվ տալ չի Ադրբեջանին։ Մեր սեղանից ձեր սեղան։ Այսինքն Պուտինից եղած կախվածությունը փոխում ես Ալիևից եղած կախվածության։ Բա Ալիևն է տենց բան ա ուզում, որ ամբողջ հայ ազգը էլի այդ գերու նման գնա ասի մեզ գազ տուր, էժան տուր, սենց, այն ինչ որ հիմա Ռուսաստանի հետ է։ Այդ նույնը պիտի դարձնեն Ադրբեջան, մենք մեր գազը չունենք։ Մենք այդ գազը պիտի առնենք։ Հիմա վերադառնանք մյուսին, ճանապարհների հարցին։ Բա մենք ոնց ենք գնալու գանք, ուր ենք դուրս գալու, աշխարհի հետ ոնց ենք հաղորդակցվելու։ Ելնում է Վրաստանը, Վրաստանը պրոռուսական է, այս առումով Հայաստանի հարցերում, որտեվ հատկապես բեռնատարների այդ ֆուրերի վարորդները, ովքեր հարազատ են, խոսացեք, որ մեծ չափով Վրաստանն է, այն ինչ դեպի Ռուսաստան գնացող բեռների հետ կապված արգելքներ, խոչընդոտներ են ստեղծել, մեծ չափով հենց Վրաստանի կողմից են ստեղծել վրացական տարածքում։ Հերթը բանը չհասած դեռ ռուսներին։ Որ հարցնեք կասեն։ Ստացվում է, որ Թուրքիային ասենք սահմանը բացի, օ Տերն օրհնած, սահմանը բացի, ոտերը տնգնեմ, սահմանը բացի, չէ՞։ Ստացվում է, որ արդեն այն կախվածությունը, որ ունենք Ռուսաստանից, պիտի այդ կախվածությունն ունենք Թուրքիայից։ Դե Թուրքիան գյուղմթերքի առումով մեզանից ավելի էժան է արտադրում ինքնարժեքով, նույնիսկ ավելի որակով, եւ եթե մի տեղ կա եվրոպական շուկայում մթերք ծախելու, Թուրքիան տեղով այդ մթերք գյուղմթերք ծախելու երկիրն է։ Հայաստանը այստեղ գյուղմթերքի հարցում պիտի փակի թեման։ Դա էլ մտածելու վրա է, հա, ինչ պիտի անենք։ Մի խոսքով, այն կողմի վրա էլ տեղ չունես։ Կանյակդ, հա, կանյակդ կտանես, բայց ուր պիտի տանես կանյակդ, լավ։ Մի խոսքով, ստացվում որ էս էլ գնում կմնում ենք Թուրքիայի ձեռը։ Բա ոնց ենք գնալու գանք։ Անկախանում ենք Ռուսաստանից։ Ում կա, ում հետ ենք այդ կախվածություն ձևավորում։ Թուրքիայից եւ Ադրբեջանից։ Բա սա Թուրքիային ու Ադրբեջանին պատիվ տալ չի, իհարկե, պատիվ տալ է, հարգելիներս։ Այսպիսով, վերջին շրջանի Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, դրանք ուղերձներ են ուղղված Ալիևին, այն ինչ որ վերաբերում է սահմանադրություն փոխելուն բանման, դրանք թողնում եմ մի կողմ։ Նոր ուղերձներ, որոնք մեր աչքի առաջ, մեր ներկայությամբ հայտարարություններ արել ու թույլ է տվել, ու մենք չենք հասկանում, թե դրանք ինչ են նշանակում, դրանց թարգմանությունը ինչ է նշանակում։ Մենք մեզ էշի տեղ դրած ընդունում ենք այս ամեն ինչը, մեր ուզած ձևով ենք մեկնաբանում կամ կարևորություն չենք տալի։ Իրականության մեջ սրանք կոնկրետ Ալիևին ուղղված խոստովանություն են, հնազանդության երդում են, հնազանդության եւ Ադրբեջանից ու Թուրքիայից մեր կախվածություն ստեղծելու եւ այդ կախվածությունը խորացնելու պատրաստակամություն է։ Հարգելիներս, ես անկախական եմ, ես ռուսամետ չեմ, ես արևմտամետ էլ չեմ։ Ես այն սերունդից եմ, որ պանյատյաներով գիտի ոնց են ապրում։ Ինչքան էլ ընդունեք, չընդունեք, գիտեմ։ Ես գիտեմ, որ ռուսները փիսն են։ Ես գիտեմ, որ արևմուտքը փիսն է ու քողարկված փիսն է։ Ես էդ էլ գիտեմ։ Ու ես գիտեմ, որ երկուսի հետ էլ հնարավոր են լավ հարաբերություններ, եթե դու քո շահերը հասկանում ես, քո գինը գիտես եւ ունես որոշակի կոշտություն, քո իրավունքներն ու շահերը պնդելու որոշակի կոշտություն։ Ես գիտեմ, որ ճշտով, սկզբունքայնությամբ քո հետ հաշվի են նստում բոլորը։ Կոպիտ օրինակ բերեմ, աշխարհում, նա հետսովետական տարածքում կան քրեական հեղինակություններ։ Չէ, լուրջ հեղինակավոր մարդիկ։ Եվ կարող է այդ նույն հեղինակությունը մի շարքային արհեստավոր մարդը լինի, սկզբունքային, այդ մարդու հետ շատ լուրջ հաշվի նստեն։ Իսկ այն մյուսին ռեկետ անեն, ասեն, այսքան պիտի բերես տաս, ինչ պետքա, ոնց պետքա հարստահարեն։ Բայց եթե մի քիչ կոշտ մարդ եղավ, մի քիչ պրինցիպիալ մարդ եղավ, հետները դուխով խոսացող եւ կարացող իր շահերը ձևակերպի, ապա հետը հաշվի են նստում, ով չգիտի։ Այնպես որ ես գիտեմ, թե Ռուսաստանի հետ, թե Արևմուտքի հետ հնարավոր է, բայց ես մուֆտջու հոգեբանությամբ չեմ լծված, որ տենաս ով կգա ինձ լավություն կանի իմ սիրուն աչքերի համար։ Ոչ ոք չի գալու։ Առևտուր է, բիզնես է, Թրամփը այլևս բացահայտել է դա։ Թրամփը մի հատ մեծ գործ արել, ի թիվս իր շատ ու շատ, այսպես ասած, անմտությունների, նա շատ մեծ գործ արել, ցույց է տվել, որ այդ քաղաքականությունը չորով բիզնես է։ Չոր բիզնես է։ Ոչ ոք հենց այնց ոչ մի բան չի անում։ Դաժե եթե օգնություն են տալի, տակից քյար ունեն։ Մի օրինակ բերեմ, իմ ընկերոջ հետ տեղի ունեցած։ Ուրեմն այդ գրանտների համար ծրագրեր են ներկայացնում արևմտյան այդ գրանտ տվող կազմակերպություններին, իր ծրագիրն է ներկայացնում, ասում են ինչքան փող ես ուզում, ասում է 15000, 20000 թե 30000 դոլարի կարգի բան, մի 15000 երևի։ Մի 15000 դոլարի բան, ասում է այսքան է գրանտը, ասում են չի 15000 դոլար, էսի մի 100000 կարելի է այս գրանտով ուզել։ Այդ ով պիտի գրանտ տա։ Ասում է չէ, 100000 պետք չի, 15000 է պետք։ Իմ հաշվարկներով այս ծրագիր իրականացնելու համար 15000-ը հերիք է։ Իհարկե իրան այդ գրանտը չեն տալի, հետո ասում բայց հետո պիտի ինգա։ Հետո են իրան հասկացրել, որ ընկեր դու պիտի 100000 ուզեիր։ Այդ 100000-ից մի բան ատկա տաներ այդ տվողին, ով որ քեզ տվել է այդ գրանտը։ Այն մնացածը տաներ քո ծրագիրն իրականացնել, մի բան էլ քեզ մնար։ Այս ամեն ինչի մեջ սենց տնես կա մախինացիա։ Ինչի մասին բացահայտ խոսել է Իլոն Մասկը, բացահայտ խոսել է Թրամփը, ինչի մասին հենց այսօր Ուկրաինայում ընթանում են դատական գործընթացներ Զելենսկու մերձավոր շրջապատի հետ կապված։ Ինչի մասին USAID-ին խոստովանել է, որ այո, չունենք կոնտրոլ Ուկրաինայում ծախսված տրամադրած մեր փողերի ծախսերի մասին կոնտրոլ չունենք։ Չեն տրամադրել, բայց մարդիկ տվել են այդ փողերը։ Ու տալիս են այդ փողերը։ Բայց չգիտեն որտեղ է ծախսվում այդ փողը։ USAID-ին խոստովանել է, այսինքն ես ինչ որ ասում, դավադրապաշտություն չի։ Ամենաբարձր մակարդակով հաստատված փաստեր են, խոստովանված փաստեր են։ Եվ ինչի են հիմնականում նույն մարդիկ գրանտ վերցնում ու նույն մարդկանց գրանտ տալիս։ Ես ոչ ոքի անմեղության կանխավարկածն ու մաքրությունը չեմ քննադատում, բայց ես ասում եմ, որ կա այսպիսի միտում, ուշադիր, կա այսպիսի միտում, որտեղ նույն մարդիկ արդեն վստահելի են, փորձած են այդ առումով։ Իրանք չեն բողոքի։ Ընկերոջս պես չեն գա ինձ պատմեն, մյուսին, մյուսին պատմեն, թե իրենք այնտեղ ինչ քաքեր են ուտում, այսպես ասած։ Իմացա՞ք, սաղ առևտուր է, սաղ առևտուր է։ Բայց պետք է հատուկ արդարության ասեմ, որ եթե արևմուտքում նման մի բան բացահայտվեց, ապա այդ պաշտոնյան պիտի հրաժարական գա։ Մեր մոտ կարող է մի հատ է պաշտոնի բարձրացում անեն։ Ռուսաստանում, հետսովետական տարածքում, նաև Ուկրաինայում, եթե նման բաներ է բացահայտվում, ամբողջ իրավապահ համակարգը գնում է որ խեղդի։ Արթուր Օսիպյանի պես բռնում, նստացնում են։ Արևմուտքում, արևմտյան քաղաքական մշակույթում նման բան բացահայտվեց, պռոբկի պես թռնում է այդ ղեկավարը։ Այդ պետական գործիչը, ով որ այդ մախինացիաներն արել է։ Սրանով արևմուտքը առավել է սովետական հետսովետական տարածքից, բայց սա արևմտյան ժողովրդի շնորհքն է։ Նրանց մենտալիտետի, նրանց կուլտուրայի շնորհքն է։ Ոչ թե այդ կոռուպցիաներ իշխանավորների։ Դա նրանց ժողովրդի շնորհքն է։ Իսկ մեր ժողովուրդը այդ շնորհքը չունի։ Այդ տեսանկյունից մեր ժողովուրդը անշնորհք է։ Չի կարա մեր մոտ մեկը բռնվի ու ասաղ ժողովուրդը լի աշկերը հանի, ասի, ես ինչ ես արի, արա դու ոնց ես այսքան փող կերել։ Մերոնք ասում են, դե աշխարհքի բանն է այդպիսին։ Արևմուտքում այդպես չի։ Այս այլ, այսինքն այն կեղտը, այն հանցանքները, ինչ կա այս տարածքում, այդ նույն նմուշները ոչ այսքան տարածված կա արևմուտքում։ Եւ եթե արևմուտքում տենց բան ա լինում, նրանք անխուսափելիորեն զրկվում են իրանց պաշտոններից, ստեղ նույնիսկ լրատվամիջոցների գլխավոր խմբագիրների բանի մակարդակով սա ծածկը թմբոց են անում, գնում է։ Բացահայտում են միայն այն, որ իրանց ձեռ է տալի։ Այն ամենը, ինչ իրանց այդ պահի քաղաքական նպատակահարմարության մեջ տեղավորվում է։ Էս էլ ասեմ, բայց սա կրկնում եմ, արևմտյան մշակույթի, մենտալիտետի, հասունության, քաղաքացիական գիտակցության շնորհքն է։ Ահա թե ինչու մենք, եթե ուզում ենք լավ երկիր ունենանք, մեր քաղաքացիական գիտակցությունը պիտի փոխվի։ Քաղաքացիական գիտակցությունը։ Լավ, շատ չի երկարացնեմ, շնորհակալ եմ ինձ հետևելու համար։ Անընդհատ ուզում եմ բժշկական թեմաներ ներկայացնեմ, չեմ հասցնում։ Չեմ հասցնում, որովհետև չգիտեմ, այս թեմաներն ա մնում, օրը մի թեմա կարամ, երկու թեմա, բայց առաջիկայում խոստանում եմ նաև բժշկական թեմաներով հանդերձ կգամ, հարգելի ժողովուրդ, հարգելի քաղաքացիներ։ Լավ եղեք։ Մենք ունենալու ենք մեր երազանքների Հայաստանը։ Գուցե անձամբ ես կամ մեր սերունդը դա ամբողջ ծավալով չտեսնի, բայց մենք կտեսնենք, թե դա ոնց է մոտենում։ Նիկոլ Փաշինյանից զգուշ եղեք, ժողովուրդ։ Ուղղակի զգուշ եղեք, նորից մտածեք, արդյոք արժի իրան ձայն տալ։ Մի ասեք, բա ում տանք, այն մյուսին, այն մյուսին։ Մի ասեք տենց բան։ Մի ասեք։ Լավ մտածեք։ Արդյոք ուզում ենք, որովհետև էսի անկախության ճամփա չի, էսի անկախության պայքար չի։ Էսի ռուսական կախվածությունը, ադրբեջանական կախված, այսքան չմոդառանք մենք, ադրբեջանական կախվածության փոխարինելու ռազմավարությունը։ Իսկ Եվրոպան խի աստեղ մեզ ջան-ջան ասում, որովհետև ադրբեջանական գազն ու նավթը, միջինասիական գազն ու նավթը, որը պիտի չերեզ Ադրբեջան անցնի, Եվրոպային պետք է։ Եվ պետք է Եվրոպայի քաղաքական գործիչներին, և պետք է բիզնեսմեններին, ովքեր այդ գազից փայ ունեն, այդ հանքերից փայ ունեն։ Այդքան բան։ Ռուսաստանում փայ չունեն։ Հիմա Ռուսաստանը ձեռ չի տալի իրանց։ Իրանում են փայ չունեն, դրա համար Իրանը ձեռ չի տալի։ Ադրբեջանում հանքերից փայատեր են արևմտյան կամպանիաները։ Միջին Ասիայում փայատեր են։ Ահա թե ինչի են մեզ ջան-ջան անում, որ վերջնականապես հանձնվենք, խոնարհվենք, պառկենք, ասենք գնացեք, եկեք, մենք պահանջ չունենք։ Այ դա է անում Նիկոլ Փաշինյանը։ Նորից մտածեք, լավ մտածեք, մինչև իրան բալետ կանեք, մինչև իրան ձեր արհեստականորեն սնուցված հակառուսական տրամադրություններով կտանեն ընտրատեղամաս եւ իբր թե Նիկոլին փրկիչ եւ տեր խոստովանել կտան։ Դուք դրանից հետո պատասխան եք տալու ձեր քվեարկության համար, դուք ստորագրում եք։ Դուք այսօրվա ձեր քվեարկությամբ ստորագրում եք այն ամբողջ արարքների համար, որ Նիկոլը արել է մինչև այսօր մեր երկրի գլխին, ու այն արարքների համար, որ անելու է ապագայում։ Սրա մասին լավ մտածեք։ Քվեարկելով Նիկոլ Փաշինյանի օգտին, դուք նրա հետ դառնում եք պատասխանատու այն ամբողջ արարքների համար, որ նա մինչև այսօր արել է, եւ այն արարքների համար, որ դեռ պիտի անի։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ցտեսություն։